Unboxing։ Քանի որ ես նույնպես տառապում եմ վայլբերիզյան հիվանդությունով և օրական մի քանի ժամ անցկացնում եմ այդ կայքում, եկեք հասկանանք, թե այս անգամ ինչեր եմ պատվիրել։ Այս անգամվա թեմատիկան պայուսակներ և դրամապանակներ էին, այնպես որ եկեք սկսենք դրամապանակներից։ Պատվիրել եմ բոլորիս կողմից շատ հայտնի Bolsero բրենդից, կարտոչկան և դրամապանակը։ Իրականում ես ուզում էի մի հատ այնպիսի դրամապանակ լինի, որ հարմար լինի պայուսակներիս մեջ տեղավորելու համար, որովհետև իմ պայուսակները անամալ փոքր չափերի են, սա կարծում եմ իմ համար իդեալական է։ Իսկ երկրորդ դրամապանակը պատվիրել եմ ամուսնուս քույրիկի համար, կարտոչկա։ Շատ հնարավոր է, որ այս դրամապանակը չհասնի իմ ամուսնու քույրիկին և մնա ինձ մոտ։ Հաջորդ պատվերի նպատակը ամառային թեթև սիրուն գույնով պայուսակ ունենալն էր։ Որպես բրենդ ես Bolsero շատ-շատ եմ հավանում, ու որ իմացա Wildberries-ում կա, էլ չկարողացա կանգ առնեմ։ Տադամ։ Եվ վերջում պատվիրել եմ ճանապարհորդական ռյուկզակ։ Հիմա շատերիդ մոտ հարց կառաջանա. Էլեն ջան, Էլեն ջան, էդ տոմսերը տարել ես թռնելու համար, որ մի հատ է ճանապարհորդական պայուսակներ ես պատվիրում։ Ես էլ ձեզ կասեմ՝ ոչ, սա քաղաքից դուրս գնալու համար է, մեկ էլ ամուսնուս նամյոկ անելու։ Ես համաձայն եմ քո հետ ճամփորդելու։ Ներեցեք, դուք ինչ եք։ Ես էլ սրա մեջ։ Մի խոսքով, շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք։ Հետևեք ինձ, որ չկորցնեք, արտիկուլներն կթողնեմ ներքևում։